Չինական լրատվամիջոցները ուշագրավ լուր են հրապարակել նոր որոշում, Best Times կետրուն գժում է։ Չինաստանի արտաքին գործերի նախարարի մամուլի խոսնակը Չժաոլիցյանը ասել է հետևյալը. «Մենք պարզապես չենք կարող թույլ տալ, որ 21-րդ դարում, ինչ որ պետություն իր զորքը անարգել մտցնի մյուս երկրի տարածք և չփորձի նույնիսկ հեռանալ»։ Սակայն հայտորեն խախտում է ՄԱԿ-ի ու միջազգային բոլոր կոնվենցիաները։ Բայց հակառակողմից մենք պարտավորվում ենք նաև այդ օրենքները խախտողին պատիժ հասցնել։ Հակառակ դեպքում նրանք սպառնալիք են ողջ տարածաշրջանի ու ինչպես նաև ամբողջ աշխարհի համար։ Սա բնականաբար հասկանում են բոլոր գերտերությունները, բայց միայն ԱՄՆ-ն ու Ֆրանսիան են բացահայտ ճշմարտությունն ասում։ Իսկ մենք ճշմարտությունից բացի նաև կանենք մեր գործը՝ պաշտպան կանգնել Հայաստանի Հանրապետության պետական սահմաններին։ Դրանով իսկ մենք կարգել ենք Թուրքիայի նախագահի Էրդողանի մեզ Թուրանի ստեղծման մտքին։